Քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը օրերս հայտարարեց, որ Գյումրիում միակոմանդիորեն խզում է Բալասանյան Դաշինք սոցիալական կուսակցության հետ համատեղ կառավարման մասին հուշագիրը։ Հիշեցնենք, որ 2021 թվականին կայացած ընտրությունների արդյունքում Գյումրիում ընտրություններին մասնակցած որևէ ուժի չէր հաջողվել ստանալ ընտրողների քվեների մեծամասնությունը, որից հետո ԿՊ-ն ու Բալասանյան Դաշինքը համատեղ կառավարման մասին հուշագիր էին ստորագրել։ Այսօր կայացած մամուլի ասուլիսի ընթացքում ավագանու ԿՊ խմբակցության ղեկավար Քնարի Քարությունյանը հայտարարեց, որ իրենք մշտապես փախվել են Բալասանյան Դաշինքի ոչ թափանցիկ գործելաոճին, խնդիրներ են ունեցել ֆինանսական եւ այլ փաստաթղթերին հասանելիության հետ։ Այս ամենը եւ այլ խնդիրներ, սակայն ուղիղ հետևանք են համայնքի ստվերային կառավարման։ Հենց այդ ստվերային կառավարման հետևանքով է նաեւ, որ Բալասանյան Դաշինքի հետ աշխատանքային քննարկումների ժամանակ ձեռք բերված մի շարք պայմանավորվածություններ ուղղակի չեն կատարվել մեր տպավորությամբ արտաքին միջամտության բերումով։ Հարությունյանը նշեց, որ ստանձնել էին քաղաքը համատեղ կառավարելու պատասխանատվություն քաղաքը ավելի բարեկարգ, ավելի զարգացած դարձնելու համար, ժամանակը սակայն ցույց է տվել, որ այդ նպատակին հասնելու ոչ ճիշտ ճանապարհ էր ընտրված։ Մենք ասում ենք, որ թե տիմ եւ թե ցանկացած այլ մակարդակում իշխանությունը մեզ համար ինքնանպատակ չէ, ու հրաժարվելով Գյումրիում կառավարման գործադիր մարմնի մեր մասից, մենք հայտնում ենք, որ պատրաստվում ենք գյումրեցիների կողմից մեզ տրված ավականու 11 մանդատները ամբողջ ծավալով ծառայեցնել Գյումրու զարգացմանը եւ Գյումրեցուն։ Ով է ստվերային կառավարիչն ու արտաքին ինչ միջամտության մասին է խոսքը։ ԿՊ խմբակցության ղեկավարն ասաց, որ այս երկու տարիների ընթացքում տարբեր ծրագրերի նախաձեռնությունների շուրջ Բալասանյան Դաշինքի հետ ունեցել են պայմանավորվածություններ, որոնք սակայն հետո ինչ-ինչ պատճառներով կյանքի չեն կոչվել, ինչն էլ իրենց ստիպել է եզրակացնել, որ քաղաքը կառավարվում է ստվերային կերպով։ Իսկ ԿՊ-ն ընդդիմադիր է դառնալու, թե նախաձեռնելու է քաղաքապետին իմպիչմենթ հայտարարելու գործընթաց։ Այս պահին նման քննարկումներ չկան, իմպիչմենտի հարց չի քննարկվում, մենք նման օրակարգ այս պահին մեր առջև չունենք դրած, պարզապես մենք շարունակելու ենք մեր 11 մանդատի ուժով իրականացնել կառավարում։ Ունենք ընդամենը 11 մանդատ եւ 11 մանդատով իմպիչմենտի հարց առաջ քաշելը, կարծում եմ, այսինքն տեսեք, մենք լինելու ենք այն դաշտում, որը թույլ է տալիս 11 ավականու մանդատը։ Մենք մեր մանդատի ուժով ենք աշխատելու։ Հարությունյանն ասաց նաև, որ ավագանու մյուս խմբակցությունների հետ քննարկումներ չեն ունեցել։ Իսկ արդյոք ԿՊ-ն նշելով, որ համայնքը չի ղեկավարվում Հայաստանի Հանրապետության Սահմանալուծությամբ սահմանված կարգով, նկատի ունի, որ տեղի է ունեցել հանցագործություն եւ արդյոք իրենք դիմել են դատախազություն, Հարությունյանն ասաց, որ եթե իրավապահները գտնեն, որ իրենց հրապարակումը կարիք կառաջացնի ուսումնասիրություն սկսելու, ապա դա արդեն իրավապահների տիրույթում է։ Քաղաքապետի արդեն նախկին տեղակալ Վահագն Կրչյանն էլ ասաց, որ իրենք փորձել են Բալասանյան Դաշինքի հետ խոսել, քննարկել ստեղծված իրավիճակը, սակայն որևէ բան չի փոխվել։ Բազմաթիվ անկաններ է եղել քննարկումների ժամանակ, թե ես, թե պարոն Բաբիկյանը, թե Տիգին Հարությունյանը, թե երեքով հայտարարել ենք, որ ստվերային կառավարման խնդիր ենք տեսնում։ Այսինքն, ինչպես իր խոսքում նշեց պարոն Պապիկյանը, եղել են շատ պայմանավորվածություններ, թե գործադիր մարմնի հետ Բալասանյան Դաշինքի եւ թե օրենսդիր մարմնի հետ, որոնք այդ պայմանավորվածությունները չեն պահպանվել, եւ դրանք են մեզ հիմք տվել մտածելու, որ կառավարումը տեղի ունում ստվերային, այսինքն համայնքապետարանից դուրս այլ ուժերի կողմից է լինում կառավարումը, որովհետեւ համենայն դեպս իմ համար անհասկանալիորեն մեր ձեռք բերված պայմանավորվածությունները կյանքի չեն կոչվել, եւ նման դեպքերը բազմաթիվ են, շատ անգամներ քննարկումների ժամանակ անդրադարձել ենք այս խնդրին, բայց ցավոք սրդի որևէ տեղաշարժ, որևէ փոփոխություն չենք տեսել։ Այս պահի դրությամբ ըստ Հարությունյանի արտահերտ ընտրությունների օրակարգ իրենք չունեն, քանի որ կառավարման ճգնաժամ չի առաջացել, սակայն եթե արտահերտ ընտրությունների կարիք առաջանա, ԿՊ-ն դրանից չի խուսափում եւ պատրաստ է նորից քվե խնդրել գյումրեցիներից։ Քաղաքապետի նախկին առաջին տեղակալ Արթուր Պապեկյանը իր խոսքում, որպես իրենց Բալասանյան Դաշինքի հետ պայմանավորվածությունների իրականացման օրինակ բերեց քաղաքում տնակների ապամոնտաժման գործընթացը։ 800-ից ավել տնակներից մի քանիսն են միայն ապամոնտաժվել։ Ինչ առնչություն ունի սրա այդ Բալասանյան Դաշինքը։ Կար մրցույթը շահած ապամոնտաժող կազմակերպությունով, ով պետք է ապամոնտաժեր քաղաքապետի որոշման համաձայն։ Հիմա թե ինչու դա չի եղել, խնդրեմ դիմեք Բալասանյան Դաշինքին։ Կա որոշում, որ պետք է քաղաքապետի կողմից դա լիներ։ Այո։ Որը չի արվել։ Ինչպես նշեցին Տիկին Հարությունյանը եւ պարոն Մկրչյանը, սա նույնպես այդ պայմանավորվածությունից մեկն է, որը խախտվել է, որի պատճառով մենք հուշագիր ենք խզում։
ԽՊ ներկայացուցիչները այդպես էլ չնշեցին, թե կոնկրետ ում նկատի ունեն ստվերային կառավարիչ ասելով. Խոսքն ամենայն հավանականությամբ Սամվել Պալասանյանի որդու և մտերիմների մասին է։ Հիշեցնենք, որ Գյումրու ավագանին ունի ավագանու 33 անդամ, որից 14 մանդատ ունեն Պալասանյան Տաշինքը, 11-ը քաղաքացիական պայմանագիրը, 4 մանդատ ունի Զարթոնք կուսակցությունը և երկուական ապրելու երկիր և հանրապետական կուսակցությունները։